BMW 35-ի խնդիրը հետևյալն է, որ մեքենայի յուղը պակասում է, մեքենայի շարժիչի պատված է յուղով, շարժիչը գործի գցելուց հետո երևում է, թե ինչպես է կաթում յուղ այս մասից, կոնկրետ տեղը չի երևում, բայց այս ուղղությամբ ժամփորդ ընտրումներից հետո պարզվեց, որ յուղը թափում է այս գոֆրեի մեջից, այս լարը միանում է յուղի ճնշման կարգավորիչին։ Ահա յուղի ճնշման ցուցիչի լարը, որի մեջ ամբողջությամբ լցված է յուղ, յուղը այստեղից մեջ ճնշման տակ լցվում էր գոֆրեի մեջ և թափում էր շարժիչի վրա, որի արդյունքում էլ պակասում էր յուղի մակարդակը։ Փորձենք այս վիճակով շարժիչը գործի գցել և համոզվենք, որ իրոք ցուցիչից է։ Ցուցիչի մեջից յուղը թափում է։ Ահա յուղի ճնշման ցուցիչը։ Այստեղից անգամ բերանով փչելուց, այստեղից օդը դուրս է գալիս։ Ահա նորը։ Այժմ նոր տաչիկը տեղադրենք իր տեղը։ Կեցինք նոր դաչիկ իր տեղը, այժմ միացնենք լարը և
Փորձենք արդյոք նորմալ աշխատում այն թե ոչ։ Ասնելից հետո շարժիչը գործի գցենք, եկ տեսնենք արդյոք գյուղ չի թափում, որից հետո կհավաքենք հետո։ Փորձենք նոր տեղադրված դաչիկը, լույսը վառվեց կարմիր, շարժիչը գործեն գնելուց հետո այն պետք է հանգի։ Լույսը հանգեց, այսինքն նոր դաչիկն աշխատում, այժմ տեսնենք յուղ թողում է թե ոչ։ Կարթոցներ այս պահին չեն նկարվում, այդ արդեն հավաքել են։ Նպաստով խնդիր այս դաչիկը, որը վնասվել էր և յուղը արդեն այստեղից անցնում էր հակառակում և ապրում էր կառույցից դուրս, որի պատճառով էլ շարժիչը ամբողջությամբ պատվել էր յուղով և ունենք արդեն յուղի որուստ այդ պատճառով էլ իշնում էր յուղի մակարդակը շարժիչին։ Վերջ կարող ենք արդեն հավաքել հետ